Ապօրինի շինարարություն մեր քաղաքում չի կարող լինել, հայտարարել է Տիգրան Ավինյանը։ Քաղաքապետը նշել է, որ առողջ մտածելակերպ չէ, նորմալ չէ, երբ մարդը մտածում է ոնց անի բակի անկյունն իրենով անի։ Ապօրինի շինարարությունը Երևան քաղաքում տեղ չունի։ Ապօրինի շինարարության դեմ Երևանի քաղաքապետարանը պայքարելու է ամենակոշտ մեթոդներով եւ Երևանի քաղաքապետարանը անհոգնել քանդելու է պոտենցիալ նոր առաջացող ապօրինի շենքեր, շինություններ, հարկեր, կցակառույցներ, առաջ տված բալկոններ եւ կներեք, բայց հոգեկան այդ տեսակ, այսպես ասած, մեր օրերում այդ դրսևորումները չեմ կարծում, որ արդեն նորմալ են, որովհետև չի կարելի տարիներով խոսել այն մասին, որ հարգելի գործընկերներ, փողի գողը գող ա, հողի գողը գող չի, հողի գողն էլ ա գող եւ առհասարակ համայնքային հողի վրա կառուցված որևէ շինություն ամենակոշտ ձևի քանդվելու է։